Սիրելիներս բարի օր, ինչպես եք։ Մեզ մոտ այսօր օրը ուրբաթ է, աշխատանքից վերադարձել եմ ու հիմա արագ երեխաներին վերցրեցի դպրոցից գնացել եմ պարապմունքի ու հիմա գնում եմ երեխաների հետ ճաշան, հետո ընկերուս հետ պայմանավորվել ենք բոլորով այսօր ամանորի ընդառաջ լույսերն են միացնելու մեկ քաղաքում, հա։ Մի հատ մեր աղջիկներին կբարևես։ Ուզում եք, որ մաման էլի վլոգներ անեն։ Հա? Աման չմես խոսած։ Չէ։ Հոգնած ես։ Մի քիչ։ Չէ։ Որ ենք այսօր գնալու։ Լուսերը։ Բնաս։ Լուսերը։ Ահա։ Ձմերի։ Նայեք։ Գնալ ենք լույսերը, չէ։ Ձմեր պապիկի լույսերը միացնել ենք, գնալ ենք տոնածառը տեսնենք, լույսերը, չէ։ Որ զարդարելու են, գնանք տեսնենք։ Հա։ Հա իմ աղջիկ, դե պաչի կարա Վիկտորիայինը վերցնենք ու գնանք։ Բողերակ լուսերը տենանք, վիդեո գրագելը։ Էդ ինչ է նշանակում։ Չա, տես։ Դարի հասկացի ինչ է։ Չա, տես։ Ամա։ Չա, տես։ Ես քեզ ուտեմ։ Ես քեզ ուտեմ։ Չա, տես։ Ամա, Էրիկ։ Էրիկ, ապեխան ոնց է անում։ Հլարը։ Էրիկ, լավ հլը մի հատ պաչի կանես, բեսիտո կանես, բեսիտո, մուա, Էրիկ, այ Էրիկ, աման, ուզում եմ փոքր քնի հետո գնանք, զբոսնելու են էլ քնելու տրավանդրություն չունի, ուտելու տրավանդրություն ունի, մոծակ, Իցա, ուտիմ գանձակ, այսա մամա, մամա, Esa comiana, va. Kelly. Ahora դեռ սպասում ենք 7:30 ասացին, որ պետք է միացնել լույսերը, դեռ սպասում ենք մարդիկ հավաքվել են, ամենուրեք սպասում են
fuerte el aplauso, el coro infantil de la Real Hermandad del Rocío de Plaza, probablemente acompañando a sus hijos, viniendo a este ritual de inicio de la Navidad. Recordarán que algún día fueron ellos los que cantaron, protagonizaron y encendieron las luces de su ciudad. Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, երեխաների հետ գնացել ենք լույսերը տեսնելու, բայց միջև այդ արարողակարգը սկսեցին, Էրիկային կողմից լայթ եղավ, մյուսը գրկել էր ուզում, մեծը հարցնում է երբ է ժամը, որ վերջանա գնան այգի, որովհետև հենց քաղաքապետարանից այգի կա, այնտեղ ամանորին նվիրված կարուսելներ են բերել, որոնք որ իհարկե վճարովի, բայց երեխա են տեսնում են, ուզում են, ու այդ բան իրենց ընդհանրապես հետաքրքիր չի, լույսերը երբ կվառվեն, դա իրենից ինչ է նշանակում, մի խոսքով, միջև լույսերը միացրեցին, մաման իր հերթին, ես իմ հերթին, բայց կարևորն էստեղ ենք, վերջում էլ որոշեցին, որ գնամ Burger King, այնքան հերթ էր, ասելու չէ սիրելիներս, այսպես ծանրացած գլխով եկել եմ տուն, հիմա առաջի բանը, որ պետք է անեմ, դա տորտը պատրաստելն է, որովհետև վաղը շաբաթ օր է, որպեսզի այսպես կրեմը համեմվի, բիսկվիտի հետ, ես սիրում եմ, որ մեկ ամբողջ օր այդպես դնում եմ սառնարան, հետո արդեն վերջի օրը ձևավորում ու արդեն կարող են գալ ու տանել, ինչն որ պետք է անեմ, կրեմը լինելու է սերուցքային, լինելու է 6 շերտից, մեջտեղի հատվածում, այսինքն 3 շերտ դնելու եմ, մեջտեղի հատվածում դնելու եմ թարմալինա կդնեմ, հետո արդեն նորից սերուցքային կրեմ վանիլային համով ու զարդարելու եմ դեղին գույնով, Պրինցեսա Բելայի կերպարանքով է, այսպես մի կերպ հայթայթեցի մտահաղացումս իմ 3D տիկնիկ ստեղծելն էր, ի սկզբանե ֆոնդայով մարցիպանով չեն ցանկացել, հենց ցանկանում էին թղթի կերպարանքով, միջև դա արեցի, մեզ մոտ Իսպանիայում նախնադարն է դեռ, այն բաները չկա, ինչ որ կա այլ երկրներում, կա Հայաստանում, երևի այդ ձևավորումը տեսնեն, կծիծաղեն, այդ ամենը տեսնելով, բայց դե կա այն ինչ որ կա, մազերս կապել եմ, որպեսզի հանկարծ միամտաբար չթափվի ու անցնեմ գործի նախորդ արդեն կտրատել եմ, տեսեք այսպիսի ծակոտկեն տեսք ունի 7 հավկիթից էր պատրաստված, տեսեք 3 մասի եմ բաժանել, ընդհանուր 6 լիստ է ստացվում, հիմա սա դեռ կմնա մի կողմ և կգա առաջ, որպեսզի պատրաստեն կրեմը, տեսեք սիրելիներս, արդեն 3 շերտը հավաքել եմ, կրեմը պատրաստ է, վերևի հատվածում դրել եմ մալինան և հիմա արդեն կդնեմ 3 շերտերն էլ, կթողնեմ սառնարան 1 ամբողջ գիշեր և վաղը արդեն վերջնական կրեմը կպատրաստեմ, որպեսզի ձևավորեմ։
Սիրելիներս, քանի որ այսօր Վիկտորիան հրավիրված էր ծնունդի եւ մոտակայքում Կարիքիա խանութը, որոշեցինք այդ գարուց մտնել անպայման, քանզի ուզում եմ 1-2 ճաշասենյակի եւ խոհանոցի, ինչու՞ չէ նաեւ ննջասենյակի պարագաներ կահույք տեսնել, որովհետեւ հետագայում մեզ պետք է գալու ախված փոփոխությունների հետ, ինչեւ շրջեցի այս խոհանոցային տարբերակը շատ դուր եկավ եւ ուզում եմ ճաշասենյակի համար սեղան տեսնել, գոնե փոքր ավելի մեծ լինի, որով կամ հնարավորություն լինի բացվել փակվելու, հասկանանք, որը կարող ենք ձեռք բերել եւ այստեղ ձերօգնության կարիք ունեմ, որովհետեւ աթոռների հարցում մի տեսակ չեմ հասկանում ինչը կարելի ընտրել, ուզում եմ բաց գույների մեջ, օրինակ սպիտակ կամ մոխրագույնի մեջ, որ ավելի մոտ է սպիտակին, բայց այս պարագայում էլ երեխաների ֆակտորը կա շուտ կեղտոտելու, հետո եթե հարմար լինի դուրս բերել, լվանալու, ճիշտն ասած ընտրության առջև եմ կանգնած, չգիտեմ որը կարող եմ ընտրել, այ տեսեք այսպես տարբերակները ցույց եմ տալիս, դուք էլ տեսեք, միգուցե ինձ խորհուրդ կտաք այս տարբերակներից որը արժե ունենալ, որն է լավ, միգուցե դուք օգտագործում եք, գոհ եք, կխնդրեմ մեկնաբանություններում գրել, եթե որևիցե մեկ դուք օգտագործում եք, ես այս պարագայում չգիտեմ որը, վերջի տարբերակի վրա կանգ եմ արել սպիտակի մոտ մոխրագույն երանգի մեջ, բայց այդ կտորը ավելի շատ մոտ է սպիտակին, որը որ դուրս էլ չի գալի, որպեսզի լվացվի։ Այս է նախընտրում, բայց երեխաների հետ մի տեսակ այնքան էլ դա ինչի սազի ու այդ պարագայում չգիտեմ որն է ճիշտ, դուք խորհուրդ տվեք, ես էլ կընդունեմ ձեր խորհուրդը, ինչու՞ չէ։ Եվ այստեղ էլ ննջասենյակի կահույքն եմ նայում, ի սկզբանե դեռ ոչինչ չեմ որոշել, բայց աչքիս տակ փորձում եմ առնել, որ հետո ավելի հեշտ լինի, սիրելիներս։ Սիրելիներս, այսպիսի տնակ ենք վերցրել, ամանորյա Իգեայից մեկը Կրիստինայի համար, մեկը Վիկտորիայի։ Եկել ենք Մալագա ծնունդի, քանի որ մոտ էր Իգեային, Արտուրին խնդրեցի մտնենք, որովհետև 1-2 ճաշասենյակի, ննջասենյակի պարագաներ պետք է տեսնեի, ուղղակի, դեռ գնումներ չենք անելու։ Աղջիկներս, սա էլ տորտն է պատրաստ, այսպիսի տեսք եմ ստացել։ Ահա, հիմա կարող եմ հանգիստ շունչ քաշել, որովհետև վաղը պետք է գան, որպեսզի տանեն։ Ինչ ես ասում է, Էրիկ։ Կասանը, նո, ուի, Un casana? Un casana? Mickey Mouse? Հա? Թավ, մախի։ Աղջիկներ, սիրելիներս եկել ենք հայկական եկեղեցի։ Էրիկը չի մնում ներսում, որպեսզի զբաղացնեմ, երեխաները դասի են գալիս զուգահեռ այդտեղ։ Կիրակի օրերը 2 ժամ։ No, չի կարելի։ Էրիկն էլ որ չի մնում, ստիպված այսպես ման են գալիս, որովհետև հարակից տարածքում ոչ մի խաղահրապարակ չկա։ Արի գրկեն։ Ամա։ Գնացինք, արի։ Ձեռքս բռնի, դամ էլ ամանո, Էրիկ։ Դամ էլ ամանո։ Դամ էլ։ Դամ էլ մոչինա։ Արի ձեռքս բռնի, որտեղ մեքենա է գալի։ Դե քայլացրու ձիուկը, ո՞նց է անում ձիուկը։ Իգագո։ Այ, ապրի Էրիկը։ Սպասի։ Ոյ աղջիկներ ջան, չի կարելի։
Դասարան չի կարելի գնալ։ Արի, էս կողմ։ Եկեղեցու բակն է։ Ներսը տեղ կա, որտեղ կարող ես նստել, սպասել, մինչև որ դասերը կվերջացնեն։ Հիմա այս երեխային ինչպես կարողանալ պետք է զբաղեցնել։ Մնացել է 15-20 րոպե։ Դե պետք մեկ լավել է, նստում ես այստեղ հայրի հետ խոսում, զրուցում ես։ Կընկնի հետո կլացես այր։ Մոտիկ բերեմ ցույց տանք։ Սիրուն է, չէ՞։ Որ գնանք դրսից ցույց կտամ եկեղեցին սիրելիներս։ Չգիտեմ, ես այսպես արագ ուղղակի մի փոքր դիմահարդարվել ու դուրս եմ եկել։ Չէի պլանավորել գալ, որովհետև կիրակեր ուզում էի մնալ, տան գործեր հանգստանալ մի փոքր։ 2 ժամը քիչ չէ, հա, որ Արտուրը կարող էր բերել ուղղակի ու ես գոնե մի փոքր կհանգստանալ, որովհետև աղելի աշխատանքի, երեխաները պարապմունք, դպրոց, բայց Կրիստինան այս վերջերս մի սովորություն է ձեռք բերել, որ լաց է լինում, չէ որ մաման չի գալիս, ուրեմն ես չեմ գնում, ոչ մի բան չեմ անում։ Իսկապես չի գնում։ Բահկա որ դպրոցում դասատուներն էլ էին ասում, մի բան ինչ որ կատարվել է, որտեվ առանց քեզ չի գալիս կամ No. Ուզում եմ գնա ներս։ Չարա ճիճիխելով մնա։ Առանց կուրկայի ենք եկել։ Արի ստեղ, բարև ձեզ։ Ստիպած Վիկտորիային ենք այսպես ակտրել, որ չմրսի։ Գնալուց մեկ եմ մեքենայով ենք լինելու։ Միկա, Միկի Մաուս, արի մամա, նո։ Ապրես դու, ապրես։ Արի, ուրա պապան ուրա։ Պապա, ուրա։ Այ գնանք տեսանք պապան ուրա։ Վայ, երիկի չարության աստիճանը սահման չունի ուղղակի։ Սիրելիներս, հիմա կասեք, գիտեմ որ սիրում եք, երբ որ ցույց ես տալիս, պատմում ես, օրինակ տեսեք, այստեղի թաղամասը համարվում է այսպես հարուստների թաղամաս, մեր լեզվով ասած, հա, բայց տեսեք տները։ Երբ որ նայում ես այստեղի տները ու նայում ես Հայաստանի մեծահարուստների տները, կասես սարերի ու ձորերի տարբերությունը, բայց այս մարդիկ պարզ են մնում, հասարակ են մնում, չգիտեմ, իրենց համար այս ամեն ինչ է թանկարժեքության մեջ չի։ Ես օրինակ իսպանացիներին սիրում եմ այդ առումով, տեսեք շփվում եմ մարդկանց հետ, որ օրինակ գերմանացիներն մի փոքր ավելի գոռոզ են, որ ֆրանսիացիները մի փոքր ավելի մեղմ են, որ Բելգիայի մասան ավելի կոպիտ է, բայց իսպանացիները շատ այսպես բարի մարդիկ են։ Եթե դու իրենց ոչ մի բանով չվնասես, իրենք չեն ասի, տես եկել են, մեր հայրենիքում ապրում են, կամ կարող է ասել մեզանից լավ են ապրում, քավլիցի միգուցե իրենցից լավ ես ապրում, որովհետև կա աշխատանք, որ դու անում ես, իսկ իրենք դա չեն անի, հա։ Հետևաբար դրանց բայց որպես օգնություն իրենք ջերմ են, անծանոթ է քո դիմացով կարող է անցնել ու բարևել գնալ։ Այստեղ ինչ որ մեկի տունը վերանորոգում, այսպես աղբը դրել են, որ պետք է գան հավաքեն։ Ինչ հայր ջան, բա սորայա, նայում ես, քեզ հետաքրքիր է, քո համար նորմալ բաները հետաքրքիր չի, չէ՞։ Չգիտեմ էլ ուր եք անկեր չկորենք։ Եկեղեցու խաչի միջոցով արինտիրովկա կլինենք, հետ կգնանք։ Ուր ես գնում։ Այնտեղ չգնանք, գնանք պապայի մոտ։ Արի գնանք պապան, ուր է պապան։ Պապան գնանք, պապան։ Արի պապան, կոչ է։ Ոյ։ Ասածս ինչ է, որ այստեղ մարդիկ հասարակ են։ Սիրուն է, չէ, երկինքը անպամած է, բայց շատ սիրուն է։ Գնացինք։ Չէ, պապան են գնում, պապա, կոչ։
Դուրը կբացես, դուրը կբացես, դուրը բացի անուշ։ Սիրելիներս, հապա ինձ մի հատ ասեք, ես էլ հասկանամ։ Մենակ մեր տանն է այդ խնդիրը, թե ձեր տանն է այդ խնդիրը։ Մեր տանը երևի օրվա մեջ 4 անգամ ուտեստ ենք պատրաստում, որտեղ ամեն մեկը տարբեր բան է սիրում։ Պիլմենի ունեի պատրաստած, սարցախցիկում դրած, Արտուրին ասում եմ պիլմենի, չէ, սպագետի է ուզում, տոմատի մածուկով։ Միտեղ ավելի հեշտ է այսպես ուղղակի պատրաստել ու վերջ։ Բայց ինչու եմ այսպես երկար ասում, որովհետև այս հատվածում ով կասի սա ինչով ապուր է։ Չեմ ասում, որ մեկնաբանություններում գրեմ, տեսնեք, հասկացաք ինչ է թե ոչ։ Խեղճ մաման բավականին շատ է պատրաստել, բայց ես սա շատ եմ սիրում, երբեք սա ինձ համար շատ չի կարող լինել, այնպես որ հանգիստ կարող եմ ուտել։ Ես ու մաման ենք սա ուտելու, փաստորեն, որովհետև Արտուրը դե ես գիտեմ, որ Արտուրը չի սիրում, բայց ինչև է։ Այստեղ էլ այն օրը մեր հարևանը ասաց շենքի բնակիչներից մեկը թարմ սոխտոր եւ կարտոֆիլ է վաճառում, բայց ոչ մեկը լավը չէր, որովհետեւ տեսեք 2 օր հետո սկսեց աճել։ Միգուցե սա բնական է, հավելումներ քիմիական չունի, դրա համար այսպես շուտ է հասնացել, բայց ինձ թվում է, որ ուղղակի չեն հասցրել լավ չորացնել, դրա համար սկսել է աճել։ Լավ է, որ շատ չէի գնել, մի այսպես երևի մոտ կես կիլոգրամ հիմա սխտորի մածուկ պատրաստել, սխտորը առածիթա յուղի մեջ տապակում ենք, ավելացնում ենք սև հատիկավոր պղպեղ, դա ըստ ցանկության, հա, դափնուտերևը տեսնեմ մաման որտեղ է դրել, այնուհետև ավելացնում ենք չորացրած ցիտրոն, աղ, սխտորը տապակում ենք այնքան, որպեսզի փափկի եւ պատրաստ է լինում։ Սարքելուց հետո դնում ենք տարայի մեջ և տեղափոխում ենք սառնարաններ, եք ասում սարքերան, ու երբ որ ցանկանում եք, կարող եք այսպես քսել հացի վրա, որպես նախաճաշ և համեղ է և օգտակար է։ Ես որ շատ եմ սիրում, հիմա մաման կգա կասի, վայ, այս ինչ հոտ ես գցել խոհանոցում, բայց դե ոչինչ։ Մաման չի սիրում սխտորի հոտը, եթե անկեղծ լինեմ, առաջ սխտորը ավելի շատ է ուտեսների մեջ պատրաստում, բայց որ մաման եկել է ու հասկացել եմ, որ չէ, իր մոտ ինչ-որ սխտորային ուտեսները չի ստացվում, փորձում եմ մի քիչ ավելի զերծ լինել, բայց մեկ-մեկ կարոտում եմ ու այս հոլովակը որ տեսել եմ, ասում ափսոս է, որպեսզի չփչանա, ավելի լավ է սա պատրաստեմ, եթե իրեն դուր կգա կուտի, եթե ոչ, ապա վստահ եմ, որ միայն ես եմ ուտելու, որովհետև ոչ էլ Արտուրն է սա փորձելու, այսպես ելներ։ Այստեղ արդեն սպագետին պատրաստ եմ, հիմա ջրքամ եմ, ես մաման երևի մածունով կուտենք, Արտուրն ու աղջիկներն էլ տոմատի մածուկով, ես էլ այսպես, սա էլ այսպես ելնես։ Սիրելիներս, այսօր այնքան հագեցած օր եմ ունեցել, երեխաների հետ դասերներ վերջացրեցինք, իսկապես ինձ մի փոքր լավ չեմ զգում, որովհետև զգում եմ, որ կոկորդի ցավը գնալով ավելի է շատանում, այնտեղ միտեղ կարծում ստրեպսիլս ունենք, Արտուրը բոլորից այսպես վարակեց, լավ է, որ Երիկի մոտ այսպես թեթև անցանք, այդ շրջանը ուղղակի միայն քիթիկից արտադրություն ունի, աղջիկներն են լավ Փառք Աստծո, ինձ մոտ վատը սկսում է ուրբաթ օրից, եթե ուրբաթ օրը գալիս եմ դպրոցից տուն ու ինչ-որ վիրուսների հայտ չի գալիս մինչև շաբաթ կեսօր, ուրեմն վերջ, մենք այս շաբաթ ամբողջությամբ հաղթահարել ենք, գնալ դպրոց, այս շաբաթ կգնանք, տեսնենք ինչպես կընթանա ընթացքը, քննություններ ունեն, անդադ քննություններ ունեն երեխաները, մանավանդ Վիկտորյան այս տարի շատ ունի, երևի վերջի քննություններ, 2 քննություններ կունենա ու արդեն ամսի 18-ից վերջ, ինձ թվում է սա վերջի քննությունն է լինելու կամ նախավերջի։ Ու արդեն վերջերից կարող ենք հանգիստ շունչ քաշել մինչև ամսի 6-ը հունվարի տանն է լինելու։ Աղջիկներից այստեղ էլ իսպանական աղցան եմ պատրաստել, ներքևի հատվածում դրել եմ լոլիկ, սոխ, կանաչ պղպեղ, կիսալուսնաձև կտրատված սխտոր եմ ասում սոխն արդեն ասացի, եգիպտացորեն և թունաձուկ է, համեմել եմ
աղով, այստեղ թեպետ աղ կա, խոշոր աղ է եւ միքս է, սև քունջութ է, աղացած ոչ շատ մանր, հա, կարմիր պղպեղ, սև պղպեղ, մի խոսքով, այսպես աղցանների համար նախատեսված տոպինգ է, եւ վերջ գնանք ուշ ճաշելու ու պատրաստվելու քնելու սիրելիներս։ Վերսիելներս ինձ մոտ արդեն սա էլ է պատրաստ, մի փոքր այսպես որ հնարավոր էր, ուղղակի այսպես ջզմել եմ։ Հիմա սա համեղ է ստացում, երբ որ սառն է լինում, ոնց սառնարան դնելուց հետո մի քանի ժամ երբ որ անցնում է, հացի վրա քսում ես, արտակարգ է ուղղակի, արտակարգ։ Պետք է փորձել ուղղակի։ Սա շատ առողջարար է, շատ։ Ես սև հատիկավորի փոխարեն դրել եմ գծու չիլի, որտեղ գծու եմ սիրում ու վստահ եմ, որ ես սա միայնակ եմ ուտելու, մաման հաստատ չի ուտել, մաման եկավ այստեղ մեր կողքի հարևանները, հնդիկներ են, եկավ թե չէ, գիտի, որ այստեղից է հոտը, հա, հեռվից է գալիս, ասում է, այս հնդիկներն էլի մի տեսակ են իրանց ուտելիքների հոտերը գցել են, ինձ է հասկացնում, որ էլի սկսեցի մի բան անել սխտորով, բայց դե սիրելիներս, դե ես էլ սա եմ սիրում, ինչ կարող ենք անել, մեկ էլ չարաճճիություն անեմ, վերջ, չեմ համբերելու, ես գիտեմ, հա, սենց տակ, բայց համը ուրիշ է լինում, դնեմ մակարոնին վրա, ուտեմ, հա, ոչինչ, բան չի լինի, սիրելիներս։ Վերդե, մաս, más, super, más, más, vamos Eric, no, hay que, Eric, terminamos, más, toma, más, vale, de ahora, shushut. No, es morado, no, quita morado. Ayuda, mamá. Ya está. Busca verde. ¿Dónde está verde? Los chiquitines. Chiquitín. Súper, vamos, más. Más. Súper, vamos, no, así no puedes, no, así va a caer, no pasa nada, venga, súper, vamos, bravo, Cristina, estate ayudando, ¿sí? Vamos, 1, 2, ahora cerramos, mira. Cereza. Muy bien. Corona. Corona. Yummy. Qué rico. Un cupcake. Super. Eric, helado. Yummy. Pon helado. Helado. Toma. Entonces, helado. ¿Dónde está? ¿Qué es eso? ¿Qué es eso, Eric? ¿Qué es eso? ¿Qué es eso? Mira. Mira, pony. No pasa nada, está bien. Pony. Vamos. Planeta. Wait, un accidente. Wait. Planeta. Super. Flor. Arco iris. Super. Bravo, ahora recoge. Color rosa, Eric. Rosa. ¿Dónde está color rosa? Vaya, facem carogano, basta. Rosa, Eric. Busca rosa. Super. No. Sí. Ahora, ¿qué color? Super. ¿Y eso? Muy bien. Muy bien, Tutington. Muy bien.
Ինչ աղեք ետիք ջան։ Հոգնած ես։ Գնանք լողանաս, որ քնես, չէ։ Հա։ Բա դու չես բարևում աղջիկներին։ Բարևում ես։ Լավ ես։ Primero hacemos koala. Vamos. Koala. ¿Dónde está la cara? Venga. Súper. Muy bien. Che, vale, ռուսերեն է այդպես գրված։ No, es la letra de ruso. Ռուսերեն տառեն է, դրա համար է քեզ տենցում։ Սուպեր, այսպես երկելով էլ անում ենք։ Decir, batarrera, la letra K. No es esta, hija. De tarrenedir, chico, pero con mi cheverchanes de ahora. No, la letra koala. ¿Y cómo se dice en ruso? Koala. Rusa en Elena, mis paneles. Ahora falta casi chingani. Tabla de multiplicar. Sí. ¿Lo Ahora sabías? este. Sí. Ay, Cristina, saca. No. Ahora este erizo. Vamos. Muy bien. Vamos, Eric. Sigue. Es un campeón. Eric es un campeón. La. Ay, աղջիկներ, հեշտ չէ, բայց դե իր հետ աշխատել հնարավոր է։ Ուղղակի այս պուճուր տղան չի ուզում ոչ մի կերպ դեռ խոսել։ Վայ։ En Armenia, ¿cómo se Որտեղ dice? է։ Ասի։ Vamos։ Спасибо։ Այդտեղ չի։ Ճիշտ իր։ Սուպեր։ Բայց ինչ հանձնարարություն տալիս ես դժվար, հեշտ ինքը կարողանում է։ Սուպեր, ahora տարերն ենք դնում, տարերը, vamos, կիսա չենք թողնում, Էրիկ։ La letra K, Mira, sin hacerlo. Muy bien, Eric, súper. Fuerte. Թող ինքը անի, Գրիստ։ Հատուկ եմ, ես տենց էլ մի արա, բալ, խնդրում եմ։ Eric, ¿dónde está Orca? Orca. Vamos. Eriquita Orca. Orca. Hani Orcaín. Orca. No, Orca. Súper. Apri, Ericon. ¡Bravo! Ahora, ballena. Ballena. Որտև հաց չես ուտում, դրա համար եմ ստինում։ Ballena. Y último es tiburón. ¿Qué es eso? Tiburón. Uy, no, eso no tiburón, mamá. ¿Eso qué? Tortuga. ¿Lo sabías? Sí. No, dime che. Super, Eri. ¿Solo necesitas? ¿Necesitas? Դեզ էլ այս նոտայով հրաժեշտ տամ, գնանք հանգստանանք վաղը երկուշաբթին շաբաթվա նորսկից վազելու դասերի պարապմունքի քննության աշխատանքի շաբաթը բացված է։ Գնացինք ձեզ բոլորիդ լավ օրվա շարունակություն, հուսամ որ վլոգը ձեզ դուր կգա, չմոռանաք բաժանորդագրվել, սեղմեք զանգակոճակը եւ թողնել մի փոքրիկ ձեր սիրուն հաճելի մեկնաբանությունը, վստահ եղեք, որ տեսնելով ձեր թողնված մեկնաբանությունը շատ եմ ողջավորվում։ Բայց կփորձեմ այսպես մի քանի օր նկարել, գցել իրար եւ հետո տեղադրել։ Դե ինչ, մնացեք բարով եւ խաղաղությամբ, Աստված բոլորիդ պահապան եւ կհանդիպենք հաջորդ վլոգում։ Բարի գիշեր, ցտեսություն։